Արտգործնախարար Արարատ Միրզոյանը փետրվարի 26-ից 27-ին աշխատանքային այցով Ժնևում կլինի, նա ելույթով հանդես կգա ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 55-րդ նիստին և զինաթափման համաժողովին։ Նախատեսում են հանդիպումներ մի շարք բարձրաստիճան գործընկերների հետ։ Էկոնոմիկայի նախարար կնշանակվի ԿՊԱ-ական պատգամավոր Գևորգ Պապոյանը։ Փաշինյանի գլխավորած կուսակցության վարչության նիստում քննարկվել և հավանության է արժանացել Պապոյանի թեկնածությունը։ Հիշեցնենք, Էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանը փետրվարի 14-ին ազատվել է զբաղեցրած պաշտոնից, նրան մեղադրանք է առաջադրվել Էկոնոմիկայի նախարարությունում ենթադրած չարաշահումների գործով։ Քերոբյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել 2 ամիս ժամկետով տնային կալանքը։ Վակտոր TV-ի տեղեկություններով Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին առաջիկայում կայցելի Հայաստան։ Մեր Հավաստի աղբյուրի փոխանցմամբ Ուկրաինայի նախագահի այցը Հայաստան այս պահին պատրաստվում է, բայց ժամկետը վերջնականապես հաստատված չէ։ Ուկրաինական կողմի հետ դրա վերաբերյալ բանակցություն է ընթանում։ Սպասվում է, որ Զելենսկին Երևանում կլինի մարտին։ Վլադիմիր Զելենսկին առաջին անգամ բացահայտել է ուկրաինական բանակի կորուստները Ռուսաստանի դեմ պատերազմում, նրա խոսքով ռուսական ագրեսիայի հետևանքով 31 000 ուկրաինացի զինվոր է զոհվել։ Միաժամանակ նա չի նշել վիրավորների և անհետկորածների թիվը։ Այս թիվը ըստ էության ուկրաինական բանակի զոհերի թվի առաջին պաշտոնական հրապարակումն է։ Վերջին անգամ Կիևը 2022-ի վերջին է ներկայացրել իր կորուստները։ Այն ժամանակ նախագահի օգնական Միխայել Պոդոլյակը հաղորդել էր 10-ից 13 000 զինվորի զոհվելու մասին։ Փետրվարի 25-ի ասուլիսում Զելենսկին նաև ասել է, որ պատերազմում ռուսական կողմի զոհերի թիվը 180 1000 է, վիրավորներին է 500 000։ Ռուսաստանն իր պատերազմական կորուստները չի հրապարակում։ Վաշինգտոնը մտահոգություններ ունի նոյեմբերին նշանակված Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններին Ռուսաստանի հնարավոր միջամտության կապակցությամբ, հայտարարել է ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը։ Ըստ նրա, Սպիտակ տունը զգոն է լինելու կանխելու ընտրություններին միջամտությունը և համագործակցելու կոնգրեսում երկու կուսակցությունների ներկայացուցիչների հետ։ 2023-ի հոկտեմբերին ԱՄՆ հետախուզական ծառայությունները զեկույց էին հրապարակել, որում ասում էր, որ Ռուսաստանն օգտագործում է իր լրտեսական ցանցը, պետական լրատվամիջոցներն ու սոցիալական մեդիան, խաթարելու աշխարհի հանրության վստահությունը ընտրությունների նպատակով։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է 2025 թվականին կայանալիք նախագահական ընտրություններին մասնակցելու մտադրության մասին։ Բելարուսում նախորդ նախագահական ընտրությունները տեղի են ունեցել 2020 թվականին։ Դրանից հետո երկրում մի քանի ամիս շարունակ զանգվածային բողոքի ակցիաներ էին, ընդդիմությունը չճանաչեց ընտրությունների արդյունքները ու դրանք որակեց կեղծված։ Լուկաշենկոն Բելարուսը ղեկավարում է 30 տարի 1994 թվականից։ Անկարայից Կրկին այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին են խոսել Թուրքիայի տրանսպորտի և ենթակառուցվածքների նախարար Աբդուլքադիր Ուրալոğlu-ն հայտարարել է, թե միջանցքի բացումը կմեծացնի Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթուղով բեռնափոխադրումների ծավալը։ Համաժամանակ նշել է, թե կա այլ ընտրանք, ընդգծելով Զանգեզուրի միջանցքը Իրանի տարածքով անցկացնելու հնարավորությունը։ Բաքուն ցանկանում է Զանգեզուրի միջանցքով առանց մաքսակետերի տեղադրման ուղիղ կապ հաստատել Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև։ Երևանը Բաքվի կողմից Զանգեզուրի միջանցք ձևակերպումը գնահատում է որպես Հայաստանի նկատմամբ տարածքային նկարտում։